Վրաց ազգը քրիստոնյա երկիր ապրիլի 24-ին նշեց Սուրբ Զատիկ, օրվա կապակցության պատարագ մատուցվեց Հանրապետության եկեղեցիներում։ Շնորհավորում ենք բոլոր քրիստոնյաներին այս օրվա կապակցությամբ Քրիստոս հայրավ։ Ես ցանկանում եմ խաղաղություն ու կայունություն մաղթել մեր ժողովրդին, երրորդության տաճարում լրագրողներին ասել է Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ Զատկի պատարագի ներկա է եղել վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին կնոջ հետ։ Երրորդություն մայր տաճարում հանդիսավոր արարողությանը ներկա էին համայն Վրաստանի կաթողիկոս Պատրիարքը նաև։ Զատկի պատարագին ներկա են եղել նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին, խորհրդարանի նախագահ Շալվա Պապուաշվիլին, գործադիր և օրենսդիր իշխանության ներկայացուցիչներ։